Միհրանեսյան Արմեն, Աղվան է։ Որտեղից եք։ Վարդենիսից, քաղաք Վարդենիսից։ Ինչ եք տենում։ Աշխատում էի Վարդենիսի սոտքի հանքում, ոսկու հանքում որպես ականագործ։ Որս տարեդարձն, 4 տարի աշխատել եմ։ Որս տարեդարձն այդ օրը բնակավար, մի քիչ խմել եմ։ Իրիկուն ինել 6-ին են ինձ տեսել, 6-ին։ Բռնել ազատել եմ, հեսա 4 տարի աշխատել եմ։ Բռնել ազատել են, ես մի 3 միլիոն չափ վարկ ունեմ, չեմ անում, ինչ անեմ, ում դիմեմ, ոնց անեմ։ Եթե ես հարցին լուծում չտվես, ես իմ հարցի լուծումը պետք է տամ արդեն։ Էլ ուրիշ հնար չունեմ, ճար չունեմ։ Արեք, խնդրեմ, արեք իմ տուն տեսեք, իմ տեղը տեսեք, ինչ վիճակում եմ ապրում։ Գնացել վարկ ղեկալել եմ, անասուն եմ առել, տներն եմ վերանորոգում, դաժե տանիքը հիմի, որ կաս տենց տես, տանիք չկա այնտեղ։ Ես կխնդրեմ, որ դուք այցելեք, մի հատ գաք, տեսնեք, ինչ է կատարում, ոնց եմ ես ապրում։ Ես դիմել եմ քաղաքապետին, դիմել եմ ոստիկանապետին, դիմել եմ դատախազությունում, դիմել եմ Գլլարի դիրեկտորին, տեղակալին, Զուբկովին, Բոգոձինին, Մելքոյան, սաղին դիմել եմ, սաղին։ Խնդրել եմ, որ հա հասկանում եմ, ով հանգուցյալի տեր չի։ Հա այդ օրերը տենց է ստացվել։ Դաժե ես տամբել չեմ սրագել, իրիկուն 6-ին 2 ժամ եմ մնացել, ինձ բռնել ես գործազուրկ ես։ Ես ինչ անեմ։ Այդ վարկերը ոնց մուծեմ։ Իմ տուն տեղ ծախեմ չեմ կարող այդ վարկերը տամ։ Այնտեղ տուն չկա որ ծախեմ։ Ինչ պատճառով է ազատել ձեզ աշխատանքից։ Ալկոգոլի հոտ է եկել։ Դե ալկոգոլի հոտ գալու դեպքում կա նկատողություն, կա պրեմիա իսկ կդրում, կա ելքեր կան, ամեն դեպքում ամեն ձև կան։ Կան պատիժներ։ Չեմ անում։ Ուրիշ ելք չեմ տեսնում։ Եթե ես հարցին ես ձևի լուծում, ես իմ հարցի լուծումը պետք է տամ։ Էլի հնար չունեմ։ Հենա մերս ընկած օմբեն կոտրած տունը պառկած։ Խնդրում եմ, արեք, տեսեք։ Այդքան վարկ ես եկալ, արեք մի հատ հարցեք, ասեք, ուր եք քո եկալած վարկերը։ Եթե եկալել եմ, գնացել խմել եմ, գնացել հարբեցել, գնացել մի իմ աչուկի համար ծախսել եմ, ոչ։ Սա ամեն ինչը, բոլորը տարել եմ, ուզում էի որպես ընտանիք կազմեի ես տարի։ Չեն թողում։ Ասում են անասուն, անասուն էլ եմ եկալ, մեկը սարքել եմ իրեք։ Չեմ կարողանում։ Էլի մի այդ անասուններն էլ ծախեմ, ինչ եկալ է ծախել եմ, չեմ կարող ես վարկերի տակից դուրս գամ ես։ Ես տելեֆոնի եմ ստում։ Երեկ եղել եմ օպերայում։ Ամբողջ գիշեր անցկացրել եմ օպերայում, նստարանների վրա։ Նորից ասացի տեսնեմ ոչ մի արձագանք, ասեցի անի գնամ այնտեղ։ Ինչ անեմ, չեմ անում, ես շատ տուժված ընտանիք եմ, եթե հետաքրքրել եք իմանաք ով եմ, կիմանաք շատ, շատ տուժված ընտանիք, մերս ընդ ընկած ով են կոտրած։ Չենք իմանում ինչ անեմ, ոնց անեմ, ոնց անեմ։ Ինչքան աշխատավարձ եք ստանում։ 200, 250, 300, նայած ամիս, նայած պլան, նայած ինչքան պլան գերակատարել։ Եթե ես այդքան վարկը խի էի եկալու, ոնց էի փակելու ես, ամիսը 120,000 դրամ ես կարայի վարկ փակեի։ Ամեն ինչ ինչ եկալել եմ, սա տունը դրած է, սա։ Տունը քանդվում է, տունը որ խնդրում եմ մի հատ գաք, տեսնեք տունը ինչ վիճակում է գտնվում։ Ապրելու ենթակա չի, պրոստո ասի ոչինչ։ աշխատեմ, սարքեմ, կանեմ, ես ինձանով, ոչ մեկից չխնդրեմ, ոչ մեկից նեղություն չտամ։ Բայց հետո չեմ անում, ոնց անեմ, ոնց անեմ։ Երանոսյան Արմեն Աղվանի, ծնված 1976 թվի հուլիսի 1-ին։ Բնակվում եմ Վարդենիս քաղաքում։ Աշխատանքից ազատել եմ հունիսի 21-ին։ Արդեն Էս էլի վարկ է։ 1 600 000 մուծել եմ, հեսա 5-6 ամիսա չեմ աշխատել, արդեն դառել եմ նույն 3 միլիոն։ Ես ոնց անեմ, ոնց անեմ։ 6 ամիսա չեմ աշխատել, դառել է 3 միլիոն, նույն 3 միլիոնը, ես ինչ անեմ, ասեք, ում դիմեմ։ Ճիշտ էր ասում Կարեն Կարապետյան, որ կարելի է մաքրել, մաքրել դրա։